Բացվեցին բոլոր խաղաքարտերը, Ադրբեջանը հայկական պատերազմը հորինված էր, Պուտինի նպատակը Հայաստանը կործանելը չէ, այլ Գոհար Հովսեփյանի ուշագրավ վերլուծությունը։ Գոհար Հովսեփյանն իր Facebook-յան էջում գրել է. Խաղաքարտերը բացվում են, Ադրբեջանը հայկական պատերազմը հորինված էր, սկսվեց ուղիղ ճնշում Հայաստանի Հանրապետության նկատմամբ։ Պուտինի նպատակը Հայաստանի Հանրապետությունը կործանելը չէ, այլ այն լիարժեք իր սուբյեկտը դարձնելն է։ Այդ նպատակին խիստ խանգարում է ազգային գաղափարախոսություն տանող Նիկոլ Փաշինյանը, այդ պատճառով նա 2020 թվականի հոկտեմբերի 27-ից պատերազմում է վարչապետի դեմ։ Նպատակ էր դրված արհեստականորեն խառը վիճակ ստեղծել, տպավորություն, որ Նիկոլը թույլ է, դավաճան է, ոչ կազմակերպ է, տգետ է, անձնակազմը իզորու չէ ստանձնել պատասխանատվություն պատերազմող երկիր կառավարելու, ոնց ցանկանում է թողնչեր կարևորը ժողովուրդը պահանջեր հրաժարական կամ վարչապետը ինքը հրաժարվեր։ Տարան արտահերթ խորհրդարանական ընտրությունների օգտագործելով իրենց վաղեմի գործակալներին, նախկին երեք նախագահներին, իրենց որչերով, հույս ունենալով, որ հայ ժողովուրդը ամբողջությամբ կվաճառվի, ոնց իրենց կառավարման տարիների ընտրությունների ընթացքում, բայց վարչապետը հասցրել էր սովորեցնել 2.5 տարվա ընթացքում արժանապատիվ ապրել, ինչի արդյունքում մեծամասնության ձայնով կրկին անցավ խորհրդարան։ Պուտինյան երրորդ փորձը ձախողվեց, այդ պատճառով այսօր կոնին դրել է իր պետության հեղինակությունը, խախտելով պայմանագրի երաշխավորման պարտավորվածությունը, բայց յուրաքանչյուր գնով ցանկանում է ոչնչացնել վարչապետին, քանզի Փաշինյանի դիրքերի լիարժեք ամրապնդման դեպքում կաշխատի հետհաշվարկը, Հայաստանի Հանրապետության ընդերքից դեպի ռուսաստանյան հաշիվներ ուղված միլիոնավոր կարողությունների, բռնագանձման ելքով ու մեր ռեսուրսների պետականացման ընթացքը գործի կդրվի։ Ռուսաստանը Ելցինի թողած ավերակներից դուրս եկավ Հայաստանի Հանրապետության պետական ռեսուրսների հաշվին և այդ կողոպուտը շարունակվում է մինչ օրս։ Լավ, սիրելի Facebook-յան ընկերներ, ես որպեսզի երկար չսպասեմ, ես իմ ասելիքս ասեմ, հույսով եմ բոլորը տեք կտարածեք, անխթիր կտարածեք, որպեսզի բոլոր մեր ընկերները տեղեկացած լինեն։ Սիրելի հայրենակիցներ, Facebook-յան ընկերներ, ուրեմն ինչ ա կատարվում։ Կատարվում է այն, ինչ մենք մերժել ենք, Հայաստանի Հանրապետության քաղաքացիները 2017 թվականին մերժել է, ինչ որ մարդիկ այսօր ներկայանալով իրենց ձևակերպելով Հայաստանի Հանրապետության իշխանության աջակիցներ ճակերտերի մեջ զբաղված են բառից բուն իմաստով մաշենիկությամբ։ Ինչ են անում նրանք, սիրելի Facebook-յան ընկերներ, ուրեմն անձապինց որոշ մարդիկ ասում են, որ բա Մանվել, բա գիտեք ոնց ձևակերպեմ, որ ավելի ճիշտ լինի, որոշ մարդիկ ինձ ասում են, Մանվել, բա եթե ես բանը դու ասես, բարձրաձայնես, եսան ինան, դա սիրուն չի նայվի, դա գորստալ կնայվի, դա լավ տղություն չի լինի։ Այսինքն, սիրելի Facebook-յան ընկերներ, գիտեք ինչ հա, եթե ես, Մանվելը, ու իմ նման 100 հազարավոր քաղաքացիներ մերժել են հին վարքերը, 20 տարվա օրակարգը, ռեժիմի ստեղծած օրակարգը, այսինքն այդ օրակարգից մեկը, եթե ինչ որ քաղաքացի ինչ որ մի հատ անօրինականություն է նկատում, ինչ որ մի հատ մաշենիկություն են նկատում, եթե այդ քաղաքացին պետք է բարձրաձայներ, այդ քաղաքացուն ասելու էին, դու գործ տվող ես, դու լավ տղա չես, դու քուչի տղա չես, դա կներ բանակում, կներ ուսումնական վայրերում, դպրոցներում, բուհերում, շարքային կյանքում, մի խոսքով ամեն տեղ էտի 20 տարվա օրակարգի մեջ ամենառաջի ծրագիրներ ֆիքսած, որպեսզի քաղաքացիների մեջ էտի սեր մասնեն, որ եթե հանկարծ այ տեսեք, եթե դու անօրինականությունը կամ ինչ որ մի հատ սխալ քայլ, որ կառավարության անունից, վարչապետի անունից կամ ես իմ չգիտեմ ում անունից մարդիկ ելույթներ են ունենում, ըստեղ ընդեղ են ետում, ինքնավստահվում են, կառավարության անունից, վարչապետի անունից մարդիկ ներկայանում են, վրոծի իրենք, արդար մարդիկ են, պայքարող տեսակ են, ու կառավարության անդամների անունից, վարչապետի
անունից սփյուրքից գումար են մուրում, իբր իրենք նեղության մեջ են, իրենք պարքեր ունեն, վարկեր ունեն, տոկոսներ ունեն, ուրեմն լսեք ինչ եմ ասում, ես Մանվել Սարաճյանս պայքարելու եմ նման տեսակի դեմ, սիրելի ընկերներ, քանի որ ինձ բավական զապիսներով, վիդեո զապիսներով, գալասավորներով ապացուցներ ունեմ, ես անիմաստեղը երբեք չեմ խոսում, քանի որ ինձ հստակ ունեմ ապացուցներ, այդ ապացուցների հիմով ես հիմա ելույթ եմ ունենում, կիսվում եմ ձեզ հետ, և հետագայում ես իմ ապացուցներով ես կաշխատեմ տվյալ տեսակի դեմ, և այդ տվյալ տեսակը պատասխանատվության կենթարկվի, դրանում կասկած չկա, ու թող որևէ մեկը չհամարցակվի ասել, որ ես իմ անունից խոսամ, ինձ օրինակ բերեմ, որպեսզի հետագայում խնդիրներ չլինի, ես որևէ բարոյական իրավունք չունեմ, ով ինձ ճանաչում է գիտի, ով էլ հեռվից է ճանաչում նույնպես գիտի, թե մենք ոնց ենք պայքարել և միջև հիմա էլ ոնց ենք պայքարում, հանուն մեր ազատության, խոսքի ազատության, հանուն մեր ընտրության իրավունքի, հանուն մեր հզոր ապագայի ճակատագրի համար։ Ես որևէ իրավունք չունեմ ասելու, որ ես պաշտպանել եմ կամ պաշտպանում եմ վարչապետին։ Ես այդ իրավունքները չունեմ, ընդհակառակը ես ընդհակառակը ես պաշտպանվում եմ Նիկոլ Փաշինյանով։ Եթե ինչ-որ մեկը կփորձի կամ փորձել է կամ միջև հիմա էտի օգտագործում է ասելով, որ ինքը պաշտպանել է կամ պաշտպանում է կառավարությանը, Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ, այդ մարդը չարաչար սխալվում է։ Մենք բոլորս պաշտպանվել ենք այսօրվա կառավարությունով, Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ, և ուրեմն բերենք էսի ֆիքսենք և սամանապակենք էս խոսակցությունը, որ ինչ-որ մեկի պաշտպանելա։ Մենք բոլորս պաշտպանվել ենք մեր ընտրյալով, Հայաստանի Հանրապետության վարչապետով իր թիմի հետ հանդերձ միասին։ Սա ես պաշտպանելու և չպաշտպանելու որով, գործ տալու որով ասել։ Երկրորդը, դա գործ տալնա, որ ասում են, ինչ-որ բան եթե բարձրաձայնում ես, ինչ-որ բան ասում ես, դա լավ տղություն չի, դա գործ տալա կոչվում ես անենյան, ուրեմն այն մարդկանցա վերաբերվում, ովքեր ասում են, եթե դու կանոնականությունը մաշենիկներին բացահայտում եք, դա գործ տալա կոչվում, այդ մարդիկ ամենաանբարոյական, անհայրենիք, սրբապիղծ մարդիկ են։ Մենք այո 20 տարի ապրել ենք այդ կարգավիճակով, այդ օրակարգով, որ մեզ ասել են, թե ծառայ բանակում ամեն տեղ թալանել են, մաշենիկություն են արել, սրան նրա անունի տակ գումարներ են կորցկել, սրան անունների տակ ինքնավստահվել են, և մարդիկ լռել են մի պարզ պատճառով, որովհետև իմացել են գործտալը վատ տղությունը, գործտալը դա էլ թաղի լավ տղա չտենլի, թաղում իրենց բակում, իրենց գյուղում, իրենց քաղաքում, իրեն մի աշկով, մի ուրիշ ձև են այլ, ասում նա ասա գործտվող է, սա եթե ճիշտը բարձրաձայնելա, եթե մաշենիկին, խուլիգանին, սրա նրա անվատ տակ ինքնավստահողներին բարձրաձայնելա, ուրեմն այդ մարդը գործտվող է։ Բա ինչ պետք է անենք, չբարձրաձայնենք, բա թողենք ինչ-որ մաշենիկներ,
ինչ որ իրենց դնեն ակտիվիստի տեղ, որպեսզի իրենք հայրենասեր են, աջակցում են կառավարությանը, եւ այդ իրենց էջերը Facebook-յան էջերը օգտագործեն սպյուրքից փողմուրան, հա, դա մենք թույլ չենք տալու, դա մենք թույլ չենք տալու, եւ այդ տակակներին բացահայտելու ենք, բացահայտելու եւ իրենք պատժվելու են ամենայն դաժան ձևերով։ Եթե ինչ-որ մեկը կմտածի, որ սա գործ տալա, կամ այդ տվյալ մարդով բարձրաձայնում է ինքը լավ տղա չի, ես ուղիղ ասում եմ, տվյալ մարդիկ ամենավերջի սրբապիղծ անհայրենիք անբարոյականի վաստակներ են։ Ինձ թվում է հասկացողները հասկացան, եւ ուրեմն, սիրելի մանավանդ, սիրելի սփյուռքահայր, շատ ուրախալի եք եղում, շատ ուրախալի, սկսած իզնից, եթե, հա, մենք սենց խոսում ենք, ես նորից իմ վրա եմ օրինակը բերում, այ որ մենք սենց խոսում ենք կամ պայքարել ենք կամ եսի միշան հերվից ասում եք, որ այսինչ լավ տղա է Մանվելը, ես տեսեք իմ վրա եմ օրինակ բերում, ասում եք, ой, Մանվելը այսինչ լավ տղա, այսինչ դուխով տղա, այսինչ ճիշտ բառեր ասում, Մանվելն է փորձում է իր այդ հարգանքը, որ ձեր մոտ վայելել է Facebook-յան այս բաների միջոցով, փորձում է ձեզ օգտագործի, ասելով, որ Մանվելը, ой, վարկեր ունի, պարկեր ունի, տան վարձի օրն է, լույսի վարձի օրն է, դեղի փողի օր է, դեղ պետք է առնեն կամ եսանինան, եւ սփյուռքից փող մուրա, խնդրում եմ, երբեք Մանվելին չվստահեք, չուղարկեք Մանվելի վրա 10 լոմա, որովհետեւ Մանվելը որևէ բարոյական իրավունք չունի իր պայքարը, իր այդ Facebook-յան էջը օգտագործի, մանավանդ սփյուռքահայերին օգտագործի իր անձնական շահերի համար։ Ես նորից եմ ասում, Մանվելը եւ Մանվելին նման 100,000-ավոր քաղաքացիներ կատարել են իրենց պարքը եւ կատարում են միջ առեսօրս եւ կատարելու են միջև իրենց, միջև իմ կյանքի վերջը, եւ համոզված եմ, ինձ հետ համաձայն են 100,000-ավոր քաղաքացիներ։ Եվ Մանվելը վստահ ասում է, Մանվելը չի պաշտպանել Նիկոլ Փաշինյան, չի պաշտպանել կառավարությունը Նիկոլ Փաշինյանի թիմին։ Մանվելը պաշտպանվել է Նիկոլ Փաշինյանով եւ իր թիմով։ Եվ նորից համոզված եմ, ինձ հետ համաձայն են 100,000-ավոր քաղաքացիներ։ Ուրեմն, Մանվելը որևէ բարոյական իրավունք չունի իր Facebook-յան էջը օգտագործի հանուն ազնական շահերի համար, ներկայացնելով իրեն ակտիվիստ կամ հայրենիքի պաշտ, ոչ, ես մեր բոլորիս պարքնա, սիրելի Facebook-յան ընկերներ, մանավանդ սփյուռքահայեր, խնդրում եմ զգոն եղեք, ուրախալի եղեք, ուրախալի եղեք, ես մի բան գիտեմ, որ ասում եմ, հերվից մարդիկ էլի վրայ մօինակ բերում, ես հիմա որ սենց խոսում եմ կամ խոսացել եմ, ովքեր ինձ ճանաչում են, հերվից ճան, մոտիկից ճանաչողները ճանաչում են, հերվից ճան